Բարև ձեզ սիրելի ռադիո լսողներ, հանրային ռադիոյի եթերում բարձր գրականություն նախագծի հերթական հաղորդումն է, ես Արքմենիկ Նիկողոսյանն եմ։ Նրանք, ովքեր հետևում են մեր գրական դաշտին, բնականաբար հետևում են նաև այն բանաստեղծներին, որոնք պարբերաբար հանդես են գալիս շարքերով, որոնք ի վերջո դառնում են նոր գրքի խոստում, եւ շատ ուրախալի է, որ այդ գրքերն են ի վերջո իրականություն դառնում, ամբողջացնելով հեղինակի անցած որոշ ժամանակահատվածի ընդհանուր նկարագիրը, այդպիսի մի հրաշալի գիրք է լույս տեսել, Թոնդրակի դանդաղ լուսաբաց վերնագրով ժողովածուն, դրա շուրջ այսօր կզրուցենք հենց Թոնդրակի հետ, ողջույն Թոնդրակ, քանի որ մեր ռադիո լսողը պարբերաբար քեզ հանդիպում է մեր հաղորդման շրջանակում եւ գիտի քո դեպքում միշտ Թոնդրակ եւ Սմբատ Հովհաննիսյան տարբերակումներն անում ենք, այս դեպքում պնդենք, որ գործ ունենք Թոնդրակի հետ։ Անշուշտ, մեկնարկը Թոնդրակն է։ Այո, մեկնարկը Թոնդրակն է։ Թոնդրակ, եթե գրքի էութային այսպես բովանդակությունից գամ, քո ժողովածուն գլոբալ առումով ես այդպես ընկալեցի, մեծ դժգոհություն է պոեզիայի հանդեպ, հա, ձևավորված ինչ-որ հատկանիշների հանդեպ, ներկայից ինչ-որ միտումների հանդեպ եւ փորձում է յուրովսան բացատրել թե այդ դժգոհությունը, հա, մանավանդ ժողովածուի բանաստեղծներից մեկում արդեն ասում ես, որ ոչ ընթերցողն է հասկանում պոեզիայից, ոչ բանաստեղծներն են արդեն հասկանում պոեզիայից։ Այս դեպքում քո արածը գիր է թե արարք է, այսպես ձևակերպեմ հարցը։ Հետաքրքիր հարցադրում է, ըստ էության այդ հարցադրումը այո կա ամբողջ ժողովածուի մեջ եւ ոչ միայն այս ժողովածուի, այլ նաեւ նախորդ ժողովածուների մեջ ես պարբերաբար անդրադառնում եմ պոեզիայի ընկալմանը եւ ավելի շուտ ոչ թե դժգոհություն է պոեզիայից, այլ պոեզիայի ընկալումից եւ ըստ էության պոեզիան մեր օրերում ինքը հայտնվել է մի ծանր իրավիճակում, այդ ճգնաժամային քայքայման մեջ։ Դրա մասին բոլորն են խոսում, ճիշտ է։ Անշուշտ, դրա համար մի քանի այսպես դիտարկումներով ես փորձում եմ ընկալել պոեզիայի այդ ոչ թե դժգոհություն, այլ հակադրվելով գոյություն ունեցողին, ճանապարհ որոնելու ձգտումի դիտանկյունից է դա գնում։ Պոեզիան որ ընկալեմ ի վերջո որն է պոեզիան, որովհետև այսպիսի մի տարօրինակ բան էլ կա, երբ որ գիրքը գրում ես կամ բանաստեղծությունը գրում վերջացնում ես, մեկ-մեկ այսպիսի անորոշ տարտամ իրավիճակի մեջ ես հայտնվում, թե ում համար ես գրում եւ ինչու գրեցիր։ Այո, այդ դրանք էլ են որպես լուրջ հարցադրումներ շրջանառվում քո գրքում եւ գուցե դա է պատճառը, Թոնդրակ, որ իհարկե տպավորված եմ են իրացումներից, որոնք կան ժողովածուում, բայց անընդհատ որոշակի դժգոհության այդ շերտը, հա, չբավարարվածության շերտը արդի իրողություններից մի տեսակ ուրիշ հարթություն է դուրս բերում քո ժողովածուն, քո բանաստեղծությունները։ Ինչ ես դու հակադրում ինքդ դրան, չէ՞։ Սա բնական հարց է, որ կարող է ծագել։ Այո, ուղղակի մի նրբություն, դժգոհություն բառը փոխարինենք հարցարկում բառով, որ իրավիճակը մի քիչ արդեն այլ գնա, որովհետև իմ պոեզիան ըստ էության դժգոհության պոեզիա չի, կապ չունի դժգոհության հետ։ Ես հարցարկումներ եմ անում, եւ եթե մենք պայմանականորեն այդ դժգոհություն բառը պետք է կիրառենք, ապա դժգոհություն եւ կամ ինչպես դու ձևակերպեցիր, այդ բանը ինչ են ասում, այդ իմաստի որոնումների անբավարարության այդ սկզբունքը դա բնական է, դա գրի խնդիրն է։ Գիրը, որը պետք է փաստորեն իրականությունը, այսպես ասած, ներկայացնի։ Շատերը օրինակի համար պոեզիան, գրականությունը ընդհանրապես հասկանում են իրականության արտացոլում։ Ես այդպես չեմ կարծում։ Դա չի կարող այդպես լինել։ Գիրը, որը արտացոլում է, նա արդեն իրականության արտացոլում է, նա արդեն գրականությունը չէ, որովհետև իրականությունն ավելին է, քան պարզապես արտացոլանքը։ Գիրը ինքը, նույն տվյալ դեպքում պոեզիան, ինքը իր որոնումներով իրականության վերաստեղծագործումն է եւ այլ իրականության ներկայացումն է։ Այսինքն այնց այդտեղից անբավարարություն է, այսինքն գոյություն ունեցող իրականություն, որից դու միշտ դժգոհ ես, որովհետև մոտավորապես այնպես ինչպես որ առավոտյան արթնանալուց հայելու արչև կանգնում ես եւ սանրվում ես։ Ինչու ես սանրվում։
որտեվ դու ինչ որ բանից դժգոհ ես, չէ՞։ Այն ինչ որ իմաստ ես փնտրում, իմաստ ես դնում, որովհետև դա է, այսինքն իրականությունը փորձում ես կարգաբերել, նոր իրականություն ես դու ստեղծում։ Տոնդրակ որպեսզի տպավորություն չստեղծվի, որ ահա դու իմ խոսքի մեջ միայն այդ դժգոհության նոտան որսացիր, որ տպավորություն չստեղծվի, որ սա միայն դժգոհության պոեզիա է։ Ես առանձնացրել եմ շատ բանաստեղծություններ, որոնք շատ տպավորիչ իրացումներ են, օրինակ այս մեկը կարդամ. Գիշերը ցերեկվա դեմ եւ ցերեկը գիշերվա ներհակությունից բարերի ուրիշ ոչինչ եւ հարկ է ձեռքերը պահել բարերի մարմնի վրա, քանի դեռ շուրթերից են սկիզբ առնում ճանապարհները կոկորթի։ Հիմա հարցս հետեւյալն է. կարող էր գրքում լինել հենց այս տեսակ բանաստեղծություններ, հա, բացառապես, որոնք եւ ընտիր իրացումներ են եւ պատկերային համակարգն է, տեղը համատությունը անսպասելի, հա, եւ շատ խորանալու դեպքում նույնիսկ կարող ենք հենց այս գործի մեջ բազմաթիվ մշակութաբանական շերտեր տեսնել, բայց վերադառնամ էլի դրան, գրքում նաև ճիգ կա, որոշակի ես դա նկատեցի, անգամ այս տեսակ պարզ, գեղեցիկ բանաստեղծությունները բացատրել, հա, գրքում մի շերտել կա իմ տպավորությամբ, որ դու նաև ինքդ քեզ ես բացատրում։ Սա չի ստացվում անդադ արդարանալ, անդադ բացատրել, հիմա չեն կարողանում կարդալ, չեն կարողանում, ինչ ա եղել։ Չէ, ոչ մի խնդիր, որովհետև երբ որ ես գրում եմ, ես ոչ թե գրում եմ նկատի ունենալով արդի ընթերցողներին, այլ իմ մտապատկերում գոյություն ունեցող ինչ որ ընթերցող։ Կա, բայց նյութականացած։ Գուցե ես տեղյակ չեմ։ Հնարավոր է եւ ուրիշ մի բան էլ կա, որ տեքստը երբ որ ես ինքս գրում եմ այդ մեկնաբանությունների այդ իրողությունը որ կա, ոչ թե փորձում եմ մեկնաբանել հանուն այդ ինչ որ ընթերցողի կամ ընթերցողին ձեռք բերելու համար, այլ պարզապես որոշակի հետքեր եմ թողնում, որով ինքը փորձում է բերել դեպի իմ պոեզիան, այնտեղ, որտեղից որ ես ստեղծագործում եմ եւ նաեւ որտեղից գնում է։ Պոեզիան ընկալելու համար մի քանի շերտեր են պետք։ Տեսեք, ասենք գիրքը լույս է տեսել, ինքը ունի իմ անձով, չէ, պայմանավորված ինչ որ իրողություն, բայց գիրքը երբ որ արդեն հրատարակված է, նաև իմ անձը բացակայում է եւ այստեղ պատմական շերտը ինչ որ մի պատմական շերտ կարող է կորել, բայց առանձին ինքը եւս իր լրացուցիչ պատմական շերտն է բերում եւ եթե մենք տասնամյակներ անց նորից վերադառնանք այս գրքին, այնտեղ գործ կունենանք բոլորովին այլ տեքստի հետ, որովհետեւ ժամանակը իր հետ բերում է նաեւ իր այլ այսպես կոչված իմաստափոշին, որը մաքրելով կամ որը վերարժևորելով դու տեսնում ես այնտեղ բոլորովին այլ ուրեմն իրականություն։ Շատ այդ տեսական հարթության մեջ իսկապես դու շատ ճիշտ ես եւ քո ընթանացումներն էլ են տպավորիչ, բայց հուսամ դեմ չես, եթե մենք էսի մի հարց քննարկենք, այնուամենայնիվ պոեզիայի իրացումը, նրա գործառույթների շուրջ քննարկումները կատարելիս պետք է հաշվի առնենք, թե ինչ ժամանակներ են, հա, օրինակ քո գիրքը կարդալիս ինձ մոտ նաև տպավորություն էր, որ դու ապրում ես Պոլ Վալերիի, չգիտեմ, Թոմաս Էլիոթի, Ռիլկեի ժամանակներում, երբ որ հա պոեզիային տրված, հա, ամեն բառին, ամեն պատկերին տրված արժեքը ուրիշ համաբանություններ եւ այնտեղ կարելի է անգամ ամեն մի բառը տեսաբանել։ Իսկ այդ գործառնականություն, միանգամից ընթերցվելիություն, ցիտատայնություն, ունես այդպիսի նպատակներ, թե դրանք համարում ես։ Եթե համընկնումներ ինչ որ բաներ կարող են լինել, դրանք չի բացառվում, ի վերջո իմ պոեզիան ինքը գրվում է մշակութային ամբողջ պարունակը նկատի ունենալով։ Ես մշակութային հսկայական շերտ կա իմ թիկունքում, այսպես ասած կանգնած, եւ երբ որ ես գրում եմ որոշակիորեն ներքին, բացահայտ, ոչ բացահայտ գուցե նաեւ հղումներով կարող եմ գրել, բայց ես բացարձակապես գրում եմ իմ ժամանակի մեջ։ Ես իմ ժամանակը չեմ շփոթում ուրիշների ժամանակի հետ, դրա համար էլ որոշ արտահայտություններ, որոշ հասկացություններ, որոնք ես անպայման թողնում եմ, օրինակ այդպիսին է հենց պլացեբո բաժինը։ Ինքը տիպիկ մեր օրերի այսպես իրականությունից գրված իրողություն եւ չկա այդտեղ միտող, որը ես ապրած չլինեմ։ Զգացական մակարդակում դա նախ առաջ, որտեղ ձևակերպումները, բառավորումները էլի գալիս են մի տեսակ ոնց ասեմ, էլիտար դիրքերից էլի։ Դա թվացial մի իրողություն է, որովհետև ես պոեզիայի մեջ հատկապես գնահատում եմ հույզի եւ բանականության միասնությամբ գրված պոեզիա։ Ահա, այդպիսի մի ճգնաղ գործ կարդամ, չգիտեմ դու սիրում ես այս գործը թե չէ, բայց սա քո գրքում ինձ ամենաշատ տպավորած գործերից է, ամեն մեր ռադիո լսողները գաղափար կկազմեն քո պոեզիայի ոճի եւ ոգու մասին։
ի վերջո մանկությունը, որ ընկերների հետ, հարազատների հետ միասին սփռվել է այսուրեք աշխարհի 4 կողմերում, աստիճանաբար կամաց հավաքվելու է գերեզմանոցում կամ օրորոցներում, նստել օրորոցի առջև եւ նայել քնի մեջ ճպտացող մանկանը, թեկուզ չգիտես թե երբ ես մեռած եւ երբ կենթանի։ Այո, դա մոտարապես Հավանում ես։ Դա մի քանի տարբերակներով գրված գործերից մեկն է։ Այո, բայց վերջնական տարբերակի մեջ ես եկա այդ Դե ամեն դեպքում կարծում եմ ավելորդ չի լինի մեր ռադիո լսողներին ասել եւ ընդհանրապես պոեզիայի շուրջ քննարկումներում այդ տեսակ հարցեր է կիրառել, որ այն ամենայնիվ բանաստեղծությունը հեշտ ուղի չի եւ հեշտ գրելի կամ արտաբերելի երևույթ չի եւ ամեն դեպքում ժամանց չի, հա, եւ այն մեր նույնիսկ միշտադարից եկած բանաստեղծության գիտություն կոչվածը կիրառելի է հենց քո պոեզիայում եւ դրա հետ պետք է ընթերցողը հաշվի նստի եւ ավելի խորքեր գնա։ Մի ուրիշ հարցի անդրադառնամ, թողնրակ նրանք ովքեր կկարդան գիրքը կտեսնեն ինչ տեղը տեղին է սնդրում բառերը, ինչ տեղը տեղին է սնդրում պատկերները, բանաստեղծությունների տեղադրությունը եւ պատահական չի, որ ընդամենը 92 էջանոց այս գիրքը 1 2 5 բաժին ունի, 6 բաժին ունի։ Ընդամենը 92 էջ, բայց 6 բաժին ունի, որում շատ տրամաբանված, փաստարկված, ամեն մեկ իր ունի ոճաբանություն ունեցող բաժիններ են եւ ասելիքը, բայց օրինակ նկատեցի մի բառ որ անընդհատ թափառում էր գրքի ամբողջ տարածքում հանց գրեթե չկա էջ գրեթե չկա բանաստեղծություն որտեղ հանցը չգա եւ չպարտադրի իր ներկայությունը տես ես ինչպես ընկալեցի հանցի գոյությունը հա սահմանել մի ինչ որ բան որը քոնն է բայց որպեսի դա ունենա իմաստ կամ ընկալվի կամ չգիտեմ քաղաքացիություն ստանա կոպիտ ասած դու միշտ բերում ես հանցը որ տեսեք ահա այսպիսի մի բան կա համեմատության եզրը միշտ կա սա ինչ է վախենալ մի անգամից ասել են ինչ որ դու ես ուզում պետք է միշտ համեմատությունը չէ որ արդի շարունակությունն էլ տամ ի վերջո գալիս ես ի վերջոյի գաղափարին եթե կա ի վերջոն ում է պետք է այսքան հանց Չէ, դրանք իրար փոխ լրացնող հասկացությունը անշուշտ, որովհետև ի վերջոն, երբ որ գնում է, դա կարծեք թե արդեն այսպես մոտավորապես այնպես արտահայտությունը, ինչպես ժողովողի գրքի առաջին նախադասությունների մեջ ունայնությանց այդ սկզբունքի բանով է գրված եւ պլյուս եթե ուշադրություն դարձրել ես ի վերջոն հատկապես շեշտադրվում է այն հատվածում որտեղ մեծ պապը հայրը եւ որդին ես պատրաստում եմ դառնից մի գործ հարթության մեջ են հայտնվում եւ հանցը դա այն պայմանական իրողությունը որտեղ ես նաև շեշտում եմ որ մեկ ուրիշը հենց այդ հանցից հետո կարող է ուրիշ բան տեսնել Այսքան հնարավորությունն է տեսնել թե համեմատելու, բայց նաև հնարավորությունը տեսնել։ Հանցը հնարավորության տարբերակներից մեկն է, որը նաև չի շղթում ուրիշ մեկի կողմից այդ նույն իրավիճակի ուրիշ բան տեսնելու այդ իրողությունը։ Բայց ինչու իրար հետ իրենք ուրեմն փոխշահկապված հարթության մեջ պետք է դիտարկվեն եւ դա այն ուրեմն հասկացություն բառ ուրեմն այսպես ասած բանալի բառերից է որը ինչ որտեղ եթե շղթայակցում ես նոր իմաստային դաշտ է վերում եւ թե դու ուշադրություն ես դարձել ժողովածուն հիմնականում գրված է չկետադրված երկու բանաստեղծությունից բացի այնքան ակնհայտ է որ պետք է չուշադրություն դա նրա համար է որ ինքը կարող է մի քանի ձև կետադրվել այդ հանցն էլ այդպիսի ուրեմն մուտքեր ապահովող ուրեմն արտահայտություններից է որն իպես այսպես եթե բոլոր հանցերը մեկ շղթայի մեջ ես բերում դա առանձին բաժին է դառնում ահա ինչու է այդքան անողոք գտնվել հանցի հանդեպ եւ ավելի մեծ տեղ է տվել ի վերջոյին։ Ես ասեմ որ ի վերջոները ռետրոտոպիա, չէ՞, ճիշտ եմ ընթերցում բաժնում, որը իսկապես շատ տպավորիչ բաժին է։ Այս բաժինը նաեւ մի գործ կարդամ, հետո ասեմ նաեւ ինչով է տպավորիչ։ Ի վերջո սերը մշուշներով է գալիս, ասում էր մեծ պապս Սերը մշուշներից է գալիս, ասում էր պապս, սերը մշուշների մեջ է, ասում էր հայրս, սերը հենց մշուշներն են, ասում եմ ես ու նայում տղաներիս, ինչ կլինի արդյոք սերը նրանց համար, մշուշներից հետո կամ առանց մշուշների։ Տես, սա առաջին հայացքից էլ թվում է, թե կենսագրական տարի, չգիտեմ, արյան փոխկանչի հաղումներ են, բայց գուցե ես եմ սխալ կուղես, ես ավելի շատ
պոեզիայի ավանդույթ տեսա մեջը եւ ասենք մեծ պապ ասվածի կամ հայրս ասվածի մեջ տեսա ոչ թե քո հորը Խանամիրին, հա, այլ տեսա, չգիտեմ, Գրիգոր Նարեկացուն, տեսա Մկրտիչ Նաղաշին, չգիտեմ, տեսա Իսակ Մեծարենցին, որտեվ եթե պոեզիայի է շղթայական ընթացքի մեջ նայենք, մենք այս նույն տրամաբանությունն է, որը դու ներկայացրել ես։ Սա ինչի փաստարկում է, թոնդրակ, մանավանդ որ քո վերջին ի վերջոն որպես հետգրություն հնչում է այսպես այլ կարդան որպեսի պարտ լինի ի վերջո ժամանակ չի մնում գիրք կարդալու համար բողոքում էր հայրս ամենավատ բանը որ կարող է լինել գիրք կարդալու համար ժամանակ չճարելն է ասում էր պապս ամենավատն իրականում գիրք գրելու ժամանակ չունենալն է հավելում էր մեծ պապս ու նայում ինձ այև այս հետադարձ շուտված այդ իրողությամբ ճիշտ ես նկատել առաջի շերտի ավելի շուտ դու նկատել ես հենց երկրորդ բարդ շերտը հենց պատկերագրությունը իրականում հենց մեծ պապ հայր որդի իրոք հետ հարաբերությունը կա բայց միևնույն ժամանակ ես իրենց միջոցով այո ունեցել եմ նաև այդ երկրորդ շերտը որ նկատեցիր այսինքն հենց նարեկացին այդտեղ կա նույնիսկ խորենացու ներկայությունը կարող ես գտնել այս իրողությունների մեջ ի վերջո գրքի մեջ նաև ունեմ պատմության մասին մի քանի դիտարկումներ առանձնավարկությունների դու պոեզիայի այդ իրողությունը ավելի շատ իմաստնախաղարկումներ բայց ոչ թե հանուն խաղարկումի այլ նոր իմաստներ դուրս բերելու նոր իրականություն դուրս բերելու համար ի վերջո բառը ինքը կույր է եւ պոեզիան այդ բառին տրված լուսավորություն է երբ որ մանավանդ պոեզիան պետք է ապահովի կույր բառի եւ կույր իրականության հանդիպումը որից այդ բռնկումը լուսավորությունը պետք է դուրս գա թոնդրակ ինչ ես կարծում հիմա այդ քո ձևակերպումները հասու են անթեկուզ եւ լավագույն ընթերցողներին, հա, քո բանաստեղծությունը կարող է պատճառել ինտելեկտուալ հաճույք եւ կարող է արթել գերագույն անտարբերություն անշուշտ երկուսն էլ կարող են այստեղ քո հավակնությունը ո՞րն է չունեմ ես ոչ մի հավակնություն պարզապես դրա համար ասացի որ երբեմն լինում է այդպես եւ ուրիշ հարցադրում էլ կարող ուրիշ կողմից էլ մենք կարող ենք գալ որ այն պոետների մասին որ խոսում են որքանով են նրանք հասկանում այդ պոետներին ես ուրիշ խնդրի առաջել եմ կանգնել օրինակ համար շատ դիտարկումներ եմ լսել իմ պոեզիայի մասին բայց ինչն էր հետաքրքիր որ ես ֆիքսեցի եւ երբևէ գուցե կանդրադառնամ այդ իրողությանը երբ որ մարդիկ խոսում են իմ պոեզիայի մասին ավելի շատ ինչ որ պայից սկսում են խոսել իրենց մասին իմ պոեզիան ինքը մնում է այսպես լուսանցքում եւ հետո ես հասկացա որ դա մենակ Իշ ջրերի վրայով թող մեկ ուրիշը քայլի դու էիր չէ գրել այդ տողը դա առաջին ժողովածուի վերջին տողերն է այստեղ հիշում եմ բայց այստեղ խնդիրն այն է որ ես հետագայում տեսա որ դա միայն ինձ չի վերաբերում դա շատ ուրիշ հեղինակներին ինձանից առաջ եղած հեղինակներին եւս վերաբերում է մարդիկ ավելի շատ խոսում են իրենցից քան այդ հեղինակի մասին Լավ, դա էլ է հասկանալի, գրքում մի բաժին կար ինձ շատ տպավորեց ավելի շուտ բաժնի հետ գրություններ, ինչու որտեվ թարմ խոսակցություն տեղ ունեցավ ին եւ գրողներից մեկի միջև նա պատում էր որ մի օր փորձել է գրել վեբ այն մասին թե ինչ է հիշում ինքը հա իր առաջին հիշողությունները վաղ մանկությունից սկսած եւ այլն Ասում եմ, երբ որ գրեցի, շարադրեցի, մինչև 14 տարեկանս պարզվեց ընդամենը 2 էջ է։ Քեզ թվում է թե այդ հիշողությունները ծովածավալ հիմա սկսես շարադրել այնքան մանրուքներ կան, որ կարող է թղթերը չերիքեն, բայց հանկարծ 2 էջ։ Ու բացում եմ քո գիրքը, հանդիպում եմ 2 տարեկանում վերնագրված պես բանաստեղծության, միայն հիշում եմ, որ մեծ տատս ինձ վերվեր էր թռցնում եւ երկում մի շատ անուշի էր, կարմիր գինու եւ շեկաղճկա մասին եւ այլն։ Եւ այդ ճշգրիտ համապատասխանում է 2 տարեկանում, 6-7 տարեկանում, 18 տարեկանում, 22, 33, 40, 44 եւ այլն, տես Առաջին հայացքից կարող ենք այդ իմ պատմած այդ դեպքի ազդեցությամբ հա նշանավորել այս կտորները, բայց մյուս կողմից ընտրված են թվեր եւ ընտրված են կենսագրական որոշակի հանգրվաններ։ Այսպես ձևակերպեմ հարցս էլի, որքանով են բանաստեղծական հենց այդ հանգրվանները եւ մյուս կողմից հենց այդ հանգրվաններն են Չէ, հանգրվանները ես բանաստեղծել եմ։ Ոչ թե փորձել եմ այնտեղից։ Իսկ ինչու ոչ 19 տարեկանը, չգիտեմ։
Հավանաբար հենց այսքան հավանաբար չէ։ Ինքը տեքստը որ գրվել է, ինքը մեկ ընդհանուր, այսպես ասած, ամփոփ հիշողության առաջին էս պահին նստած ինչ ես հիշում, որ պահին ես հիշում, եւ երկրորդ այստեղ մի քիչ ուրիշ խաղարկում էլ կա, նկատի եմ ունեցել նաեւ տարիքային հասունացման փուլերը եւ այն առաջի կետից սկսած 2 տարեկան հիշողությունից եմ ես գնացել մինչեւ 44 տարեկան է։ Այսինքն մեկնարկը եթե 2 տարեկանի հենց այս հիշողություն են վերցրել, այդ հիշողությունը ինքը ինչ է իր հետ բերում։ Եթե ես 2 տարեկանից ուրիշ հիշողություն վերցնեմ, ինքը ուրիշ բան ուղղությամբ կծավալվի։ Խնդիրը դա է։ Բայց անպայման փորձելով բանաստեղծել։ Թոնդրակ շատ հարցեր են ծագում իրականում, որտեղ իսկապես հազվադեպ է լինում, որ նման փոքր ծավալի գիրքը այդքան մեծ խոսակցությունների տեղի տա, որտեղ իրոք են տեսական մասը եւ դրա մշակութաբանական իրացում այնքան փառահեղ է արված գրքում, որ կարող ենք իսկապես ժամերով խոսել, բայց կուզեի որպես ամփոփման որակ, որտեղ այդ քո պատասխանից ես էլի հարցեր ունեցա, բայց երևի արդեն ժամանակը չի երիքի քննարկենք։ Գրքում կա տեսարան Բաբելոնից կամ Միջօրեի շրջադարձերը, արդեն կարելի ասել ֆեստային հատված ինչ որտեղ գուցե որպես ամփոփման միշտ իմ պոեզիան երբ որ ես ավարտում եմ ժամանակ եմ ունենում մինչև հրատարակելը ինքս իմ տեքստը նորից նայել արդեն այսպես ասած կողքից նայել այդ հնարավորությունն է կողքից նայելու ընթացքում ես նաև փորձում եմ իմաստավորել նաև ոչ պոետական դաշտում Տվյալ դեպքում Բաբելոնյան տեսարանի դեպքում մի քիչ չստացվեց ամբողջովին փոխվել պոետականից, որտեղ այստեղ եւս մի քիչ պոեզիա կա, ոնց որ թե նախորդի, այսպես ասած, շարունակություն ինքը եղավ, հստակ շարունակություն։ Նախորդների պարագային, նախորդ ժողովածուների վերջում ինքը կարծեք ինչ ամփոփող հատկություն ուներ, սրա դեպքում ինքը շարունակություն է ունենում եւ այդ բազմաթիվ եթեների կոնտեքստում հենց այդ անորոշությունն է, որը նաեւ կապում է վերնագրին, դանդաղ լուսաբաց, որտեվ եղավ մի պահ, երբ որ ես չէի կարծում, որ կարողանամ գիրքը ավարտել, մանավանդ 20 թվականի դեպքերը համընկան, գիրքն այդ ժամանակ համարյա վերջացված էր, բայց հետո ինձ թվում է թե ընդհանրապես իմ գրելու ավարտը հասել է Բայց ժամանակը ցույց տվեց, որ դա չէ։ Հուսանք կշարունակես Թոնդրակ, որտեղ իսկապես սովորաբար հեղինակներին երբեմն հարցնում եմ, ինչու պետք է կարդան քո գիրքը, այսօր ես կասեմ ինչու պետք է կարդան, որտեղ ինտելեկտուալ հաճույք է կարդալ այս տեսակ ժողովածուներ եւ ուղղակի Էլի իմ ապշանքը պետք է հայտնեմ կարճ տարածության մեջ իրացված փոքրիկ գործեր են, բայց այնքան տպավորիչ հերթագայությամբ, այնքան տպավորիչ սուզումներով, որ ցանկացած ընթերցող, որին հասու կլինի այս ժողովածուն, դանդաղ լուսաբացը, անպայման կունենա ահա այս տեսակ գոնե մեկ զրույց վարելու ցանկություն։ Շնորհակալություն։ Ես եմ շնորհակալ։ Սելի ռադիո լսողներ ինձ մնում է հիշեցնել, որ հանրային ռադիոյի եթերում բարձր գրականություն նախագծի հերթական հաղորդումներ ես Արքմենիկ Նիկողոսյանն եմ զրուցում էի այս դեպքում բանաստեղծ Թոնդրակի հետ մեր զրույցի առիթը նրա նոր լույս տեսած դանդաղ լուսաբաց ժողովածուն էր։ Լավ եղեք։